ասելի դիկին Գյուլիի հերոսի մոր հացն եք կիսելու հիմա, ժողովուրդ ջան։ Ծափե, ծափե։ Շատ բարի։ Բոլորիդ մեր սերը, գնահատանքը, ողջույնները Վանաձորից եք, Գյումրիից եք, Դիլիջանից եք, Սպիտակից եք, Երևանից եք, Կիջևանից եք, որտեղից? Ալավերդուց։ Ալավերդուց եք, Շամլուղից եք, Արցախից եք, Քարինջից։ Բոլոր տեղերից, բոլոր տեղերից, բոլոր բնակավայրերից։ Ինչպես ասել եմ, եւ կրկնում եմ ու կրկնելու եմ ու կրկնելու եմ, ես մեր մտածումներն են, ապրումներն են, զգացումներն են։ Երագույնը պետք է հաղթի սև ու սպիտակին։ Ժողովուրդ ջան, մեզը միացել մեր շատ սիրելի, մեր ժամանակների մեծագույն բանաստեղծ, պոետ, հրապարակային գործիչ, մեր չքնաղ Շուշիի տակ իր զավակին ընծայած վաճագանին, հայրը Խաչիկ Մանուկյանը, ով մասին միշտ ասել եմ, ում գրիչի թանակը և երակի արյունը նույնն են, նույն գույնը ունեն։ Ողջունեք, խնդրում եմ մեր Խաչիկին։ Մի բան էլ տնավարի ասեմ, այս ժողովրդի մեջ սիգարետները դադարեցրեք։ Հատուկ ուղի եթերի համար եմ ասում, որ այն կողմից էլ լսեն, չասեն ծխողները շատ են։ Խնդրում եմ, ձեզ մեր սերը, գնահատանքը, ժողովուրդ ջան, մեր ընթացքը շատ սահուն, սա ոչ քայլերթը, ոչ ուրիշ բանը, սա երթը, ինչպես ասել եմ, չակնկալիքների երթ, դիմացը ստանալու հայրենիք և պատիվ։ Այսքան պրկված ժողովուրդը, ամեն օր ստորացվող ժողովուրդը, ամեն օր նվաստացող ժողովուրդը, երբ գիշերները, ցերեկները չգիտես երբ ես քնում, երբ ես արթնանում, ամեն օր չգիտես գլխիդ ինչ են բարդում, ինչպես են բարդում, ինչքան սուտ է խոսում, խապում, մոլորեցնում, վախեցնում, սարսափեցնում, անընդհատ կեղտ ու ցեղ շպրտում, բոլոր աստիճաններով, մեզ իրարը թշնամի դարձրած, մենք իրար աչքերի մեջ չենք կարողանում նույնիսկ պարզությամբ նայել, մեր սիրտը չի կպնում մեր սրտերին, եւ այս բոլորը պիտի վերանա, եւ դրա համար երագույնը պիտի հաղթի սև ու սպիտակին։ Այո, Նուր ջան, մեզ ա միացել մեր սիրելի Նուրը։ Ուրեմն, սա, ինչպես ասել եմ, լայն, շատ լայն հասարակական հաշտության երթը։ Դեռ 4 տարի առաջ, 6 տարի առաջ եմ ասել այս մասին, եթե մեր կյանքը հաշտության օրակարգ չունեցավ, մենք դժողքից էլ դժողքի մեջ կհայտնվենք, եւ այդպես էլ եղավ, եւ այդպես էլ եղավ։ Հակառակը քաոս, հակառակը սուտ, հակառակը խաբեություն, անընդհատ խաբեություն, մեզ մոլորեցնել, վախեցնել եւ այլն, չի լինելու այդպես։ Մենք այս շարժումով ինքնամաքրման ճանապարհը պիտի մտնենք։ Ինքնամաքրման, ինքնահաշվետվության, ինքնագնահատանքի, ինքնաճանաչողության, այն մեծ ազգի զավակները լինելու վեհ տեսիլքի եւ ձգտումին հասնելու, իսկապես որ մեծ ազգն, այսքան, միշտ ասել եմ, այսքան հրաշք, լուսավոր մարդկանցով ո՞նց կարող են մենք այսքան խեղճ լինելու, այսքան տկար լինել, այսքան վախեցած լինել, ինչպես, անհնար է դա։ Հետևաբար մեր գոյաբանական վիճակը եւ մեր վարքագիծը պիտի բերենք իրար մոտ, պիտի դարձնենք նույնը, որպեսզի միայն վերևը չմնա, տիեզերքում չմնա, այլ դառնա մեր ամեն օրվա կյանքը, մեր սիրո կյանքը, մեր հաշտության կյանքը, մեր ներելու կյանքը, մեր բարիկի կյանքը, մեր հայրենիքի վերականգնման կյանքը, ամեն իմաստով։ Ամեն, ամեն։
Մենք երազուն ենք, իղձ ունենք, փապագուն ենք, վերադարձնելու եւ հայրենիք ունենք վերադարձնելու առաջին հերթին մեր ընկերներին, զավակներին, եղբայրներին, հայրերին, որոնք մեր արչևից են գնացել, իրենց մարմնով, կյանքով, գոյությամբ մեր արչևից են գնացել եւ ինքն ընծայել են, եւ այդ երազն ու հայրենիքը մենք իրենց պիտի վերադարձնենք առաջին հերթին։ Ամեն։ Ովքեր նահատակության փառքի պսակն են ստացել, մեզ համար իրենց արյունը այսօր մեր բոլորի վրա է։ Թող ոչ ոք չհեռացնի այդ արյունը, այդ սրբացած արյունը։ Եվ մեզ վրա է, եւ կանչում է այդ ձայնը, կանչում է ամեն օր։ Իմ ականջների մեջը, սրտի մեջը, բոլորի հոգիների մեջը, տվայտանքի մեջը, թե ինչպես կարող ենք մենք մեր այդ մեր սիրելիների երազը իրենց վերադարձնել։ Առաջին իրեն ենք պարտք, այո, պարտք ենք իրենց։ Եթե չի կարող, չենք մեզ ոչ ոք չի կարող մոլորեցնել այդ ճանապարից։ Եվ այո, վերստին հաստատում եմ, մեզ համար մեր իղձերը, մեր երազանքները ավելի մեծ պիտի լինեն, քան մեր կյանքը, մեր սահմանապակ թվով, ընդամենը մի քանի տարիով սահմանապակված կյանքը։ Մեր իղձերը ավելին են, մեր երազները ավելին են, մեր ձգտումները ավելին են, եւ նրանք ոչ մի ժամանակի ու տարածության մեջ չեն կարող սահմանապակվել եւ չեն էլ կարող սահմանապակեցնել։ Սա է մեր ձգտումը, ժողովուրդ։ Արիացեք, զորացեք, քաջացեք, այնպես ինչպիսին եղել եք եւ այդպիսին էլ կաք։ Հեռացրեք բոլոր մոլորեցնողներին, հեռացրեք բոլոր չարիքի սերմեր արարողներին, թող չորանան ստի ու չարիքի սերմերը, եւ երբեք տեղ չբռնեն մեր կյանքում։ Աստված զորացնի բոլորին։ Ամեն։ Մեզ հետ է մեր շատ սիրելի Շուշան Պետրոսյանը։ Ում ունենք մեր չեմ տեսնում, մեկ-մեկ աչքս ընկնում։ Սրբազան, հայերին։ Հայերին, Անայիսս բացականչեմ հայեր, միշտ ուղեք ինձ։ Երբ սխալվում եմ, ուղեք։ Երբ սխալվում, երբեք։ Եվ, այո, Անայիս ջան, սխալվում ենք, բայց չենք, մեղքել ենք գործում, լիքը։ Ուրեմն, իմ մեղքերի մասին ինձնից ավելի շատ մարդ գիտի։ Ես ամբողջ էությամբ իմ ընկերների հետ միասին ձեր դիմացը կանգնած եմ, ոչ էկրանի թիկունքում եմ, ոչ այս կողմն եմ, ոչ այն կողմ, եւ ոչ միայն այսօր, ողջ կյանքում։ Եվ մենք մեր բոլոր սխալներով ու մեղքերով հանդերձ հասկանում ենք եւ գիտենք, որ մեր ճանապարհը միայն հաղթանակի ճանապարհն է, ուրիշ ճանապարհ մեզ համար նախանշված չի, եւ դա ճշմարտության հաղթանակի ճանապարհն է։ Աստված օրհնի բոլորին։ Շարժվենք։ Լավ, ո՞նց ես, հայ աղջիկ, Աստված բարոքան, ո՞նց ես։ Ներնեմ արևի։ Դուր միա մեգաֆոնը դուր։ Ռոպերը էլ արի։ Այդ մեգաֆոնը դուր։ Դուր։ Ուրեմն ես հատուկ կերպով վերստին ուզում եմ նշել ու շեշտել, որ մեզ այդ միասին մեծ համար մեծ երկյուղով մեզ այդ միասին այս ամբողջ ճանապարհն են անցնում, դիմավորում են, ընդունում են, օրտնում են մեզ, մեր շատ սիրելի նահատակ հերոսների ծնողները, հայրենիքի հայրերը եւ հայրենիքի մայրերը։ Խոնարհում ձեզ, քիչ է այդ բառը, այդ բառն էլ աղավաղվել, ծնկած ձեր առջև, ժողովուրդ ջան, Աստված զորացնի։